Սեմ ձեզ 24 News Շնորհակալություն Մերի Մանուկյան, ճիշտ կռահեցիք պարոն Կոստանյան, թեև դուք ծավալուն ելույթ ունեցաք, բայց առնվազն իմ հարցերը ելույթի կոնտեքստում ներառվածից որևէ մեկին չի վերաբերում։ Տիգրան Ավինյանը եղել է ԱՆԻՖ-ի հոգաբարձությունների խորհրդի նախագահը եւ այդ կազմակերպությունը ըստ որոշ լուրերի փոշիացրել է միլիարդավոր դրամներ, բացի այդ ըստ հետքի Ավինյանի կնոջ ընկերուհին օֆշորում բացել է կազմակերպություն, որին այդ նույն հիմնադրամից մեծ գումարներ են փոխանցվել, կա ուղիղ ընկալում, որ Տիգրան Ավինյանը այս կոռուպցիոն բուրգի գլխին է։ Ձեր մեկնաբանությունը սրա վերաբերյալ եւ նաեւ կուզեի անդրադառնալ քաղաքապետարանում ձերբակալություններին, չնայած դուք հայտարարում եք, որ իրավապահների հետ համագործակցում եք, բայց այդուհանդերձ Երևանի քաղաքապետարանում կոռուպցիոն դրսևորումները այդպես էլ չի ստացվում արմատախիլ անել։ Շնորհակալություն։ Շատ լավ Մերի ջան, հիմա երկու հարցերին էլ պատասխանեմ։ Իրականում առնվազն ես ԱՆԻՖ-ի մասով ակնկալում էի, որ այսօր որևիցե մեկը այդ հարցը տալու էր, քանի որ նախորդ շաբաթվա մեր գործընկերներից, եթե չեմ սխալվում, հետքներ անդրադարձել էր այդ թեմային եւ նաեւ շատերի մոտ զարմանք առաջացավ, ինչի եմ ես անդրադառնում մի թեմայի, որը որ դրամաբանորեն իմ ներկայիս աշխատանքի հետ կապ չունի։ Բայց կապ ունի շատ կարևոր մեկ այլ հանգամանքի հետ, իսկ հանգամանքը հետևյալն է։ Ես հանդիսանում եմ Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանի մամուլի քարտուղարը։ Իմ աշխատանքային գործունեության մեջ ես որոշակի պարտականություններ ունեմ, որոնք որ եւ իրականացնում եմ։ Եթե այս ժամանակահատվածում որևիցե կերպ ԱՆԻՖ-ի հետ կապված Երևանի քաղաքապետի կամ առնվազն իմ կողմից որևիցե տեսակի քննարկում կամ որևիցե խոսք չի եղել, դա գուցե պայմանավորված է եղել մի բանով, որ փորձել ենք շատ մեծ ուշադրություն չդարձնել այդ տարատեսակ հրապարակումներին, ոչ թե այդ առումով մենք որևիցե խնդիր ունենք խոսելու եւ մեկնաբանելու այդ մասով, այլ դուք ինքներդ գիտեք, որ եթե չեմ սխալվում, տարբեր ինչ-որ վարույթներ, եթե չեմ սխալվում, քրեական գործ այդ մասով կա պարբերաբարել ամենատարբեր մակարդակով, ամենաբարձր մակարդակով այս թեմայի մասին խոսվել է եւ շատ դեպքերում հարկ չենք համարել այդ մասին խոսելու, բայց նաեւ այս վերջի դեպքից հետո նաեւ իմ առաջարկությամբ ես ցանկացա այս թեմային անդրադառնալ, որպեսզի պատկերացնեք, տեսեք, ես ինքս ԱՆԻՖ-ի գործունեության մասին շատ դետալներ եւ մանրամասներ չգիտեմ, որովհետեւ ինքս չեմ աշխատել թե այդ հիմնադրամում եւ աշխատանքային տրամաբանության մեջ իմ նախկին եւ ներկա աշխատանքի մեջ այդ թեման իմ համար որևիցե այսպես ասած հետաքրություն չի ունեցել, որովհետև հետաքրություն չունենալ ինչ նկատի ունեմ ասելու, քանի որ դա ուղիղ կապ չունի Երևանի քաղաքապետարանի հետ, ինձ հիմնադրամի պատմությունը, ստեղծումը, կառավարումը, կառավարման ձևը, արդյունքները եւ այլը, կարծում եմ, ինչպես նաեւ շատ մարդկանց համար, գուցե եւ այդքան էլ կարեւոր չի եղել, բայց քանի որ ես պարբերաբար նկատելով, որ ոչ միայն ԱՆԻՖ-ի հետ կապված, այլ առհասարակ Երևանի քաղաքապետի անձի հետ կապված, շատ դեպքերում առհասարակ իր հետ կապ չունեցող թեմաների հետ կապված հայտնվում է քաղաքապետի նկարում ինչ-որ ասարսուր վերնագիր, ես ինքս եմ առաջարկել, որպեսզի հասկանամ ԱՆԻՖ-ի պատմությունը այսպես որն է եւ որոշակի պարզաբանումներ տամ այն մարդկանց համար, ովքեր որ տեղյակ չեն, ովքեր միայն կարդում են տարբեր հոդվածներ, ես հոդվածների մասով որևիցե խնդիր չեմ տեսնում, ցանկացած տիպի հետաքննական նյութ եւ առհասարակ ցանկացած նյութ մեզ միայն օգնում է մեր թերությունները շտկելու եւ եթե կան այդ հոդվածներում կամ նյութերին որոշակի խնդրահարույց կետեր, մենք դրա մասին անդրադառնում ենք եւ վերադառնալով ձեր հարցին, Մերի ջան, ես մի քանի բան ասեմ, գուցե երևի դուք էլ տեղյակ չլինեք կամ լայն հասարակությունը տեղյակ չլինի, էլի։ Ուրեմն ԱՆԻՖ-ը իր հիմնադրման օրվանից սկսած ստացել է մոտավորապես 4.1 միլիարդ դրամի պետական ֆինանսավորում եւ 4 միլիարդ
մի փոքր ավել գումար պետական ֆինանսավորում ստանալուց հետո, այս մասը խնդրում եմ ուշադիր ֆիքսենք, էլի 5.5 միլիարդ գումարի չափով հարկերա վճարել պետությանը։ Կարծում եմ 4 միլիարդ դրամ պետական ֆինանսավորում ստանալը եւ 5.5 միլիարդ դրամի չափ հարկ վճարելը դա ոչ թե խոսում է ձախողման մասին, այլ անարդյունավետության մասին, այլ լրիվ այլ բանի մասին է խոսում, էլի։ Դրանից բացի ԱՆԻՖ-ը ձեռք է բերել որոշակի հաջողություններ։ Իսկ հաջողություններից մեկը օրինակի համար շուրջ 210 միլիոն դոլարի ներդրումն ա եղել, դրանք եղել են օտարերկրյա ներդրումներ եւ մոտավորապես 7 միլիարդի չափի տեղական ներդրումներ են իրականացվել, 900 միլիոն դրամի չափ էլ եղել են մասնավոր համաներդրումներով, էլի։ Ստեղծվել է մոտ 800 աշխատատեղ եւ ինչ որ մի փուլից, երբ որ օրինակի համար եղել են ղեկավար կազմի փոփոխություններ, կարծում եմ որ մի փոքր ուսումնասիրեք, արդեն པարզ կլինի ինչ փոփոխություններից հետո է ԱՆԻՖ-ը լրիվ հակառակ ուղղությամբ գնացել եւ գուցե շատ ինչ որ հետաքրքիր այդտեղ բաներ գտնեք, էլի։ Ուզում եմ նաեւ մի բան ասել ԱՆԻՖ-ի հետ կապված եւ ձեր հարցին անպայմանորեն հիմա կանրադառնամ, որ ԱՆԻՖ-ի խորհրդում, տնօրենների խորհրդում օրինակի համար եղել է Ֆրանսիայի նախկին վարչապետը։ Եվ ես կարծում եմ, որ դա ոչ թե ինչ որ գլուխ գովալու բան է, այլ որոշակի ցուցիչ է, որ Ֆրանսիայի նախկին վարչապետը Հայաստանում ԱՆԻՖ-ում տնօրենների խորհրդի անդամ է եղել եւ մի շարք էլի հեղինակավոր մարդիկ են եղել, ում դուրս գալուց հետո որոշակի խնդիրներ են արդեն առաջացել ԱՆԻՖ-ի խորհուրդը, այսպես ասած, տնօրենների խորհուրդը փոխելուց հետո։ Եվ կարծում եմ, որ այս հարցերի պատասխանը պետք է նաև դուք օգնեք, որպեսզի մարդիկ հասկանան, թե ինչպես եղավ, որ ինչպես նշեցի, նման արդյունքներ ցույց տված հիմնադրամը, ինչ որ փոփոխություններից հետո, ինչ որ այլ նախարարության ենթակայության տակ անցնելուց հետո, մեկ էլ սկսում է որոշակի խնդիրներ առաջանալ, ինչ որ ծրագրեր չիրականացվել, ինչ որ բաներ կիսատ մնալ եւ վերադառնալով ձեր հարցին, խոսքը վերաբերում էր մեր գործընկերներից հետք լրատվամիջոցում մի հետաքննական հոդվածի, այդ մասով էլ որոշակի ասելու բան ունեմ։ Եվ նաեւ որոշ բան արդեն ասել եմ հրապարակային գրառմամբ, հիմա մի փոքր ավելի մանրամասնեմ տվյալ հոդվածը եւ այն ամենը, ինչ որ կա կոնկրետ այդ ընկերության եւ ինչպես իմ գրառման մեջ էին նշել Orbis օպերացիոն այդ ընկերության հետ կապված է, ուրեմն տեսեք, այդ ընկերությունը բաղկացած է մոտ 300 մասնագետներից։ Այդ ընկերության ղեկավար կազմից տեխնիկական ղեկավարը, այսպես ասած, ով նաև CFW ընկերության խորհրդի անդամ է, այսինքն այդ CFW ընկերությունը Orbis Operation ընկերությունը խոշոր ներդրում արա, ինչպես որ ես նշել եմ իմ գրառման մեջ, եւ սկսել են որոշակի աշխատանքներ անել։ Իսկ իր տեխնիկական ղեկավարը մի մարդ է, ով աշխատել է ԱՄՆ նախագահի աշխատակազմում, այս դեպքում Բարակ Օբամայի աշխատակազմում է եղել տեխնիկական ղեկավարը եւ ուղիղ նախագահի, այսպես ասած, ենթակայության ներքո ղեկավարել է Սպիտակ տան եւ նրան առընթեր 12 կիբերանվտանգության ոլորտում աշխատանքներ կատարող պետական եւ այլ ընկերություններում։ Օրինակի համար նշածս ամերիկյան ընկերությունը, ով CFW-ի 51%-ի բաժնետերն էր, օրինակի համար ծառայությունները մատուցել ամերիկյան բանակին։ Օրինակ ծառայությունները մատուցել ազգային անվտանգության գործակալությանը, կենտրոնական ամերիկյան, խնդրում եմ այս ֆիքսել, էլի, ծառայությունները մատուցել ամերիկյան կենտրոնական հետախուզական վարչությանը
եւ նշված ընկերության ծառայություններից օգտվել են, հիմա չեմ կարող ասել օգտվում են թե չէ, որտեղ ներկայումս չգիտեմ նշված ընկերությունը ինչ ծավալի եւ ինչ ուղղություններով աշխատանքներ իրականացնում, բայց այդ ընկերության ծառայություններից օգտվել են ինչպես Քաթարը, ինչպես Արաբական Միացյալ Էմիրությունները, ինչպես Թայվանը, ինչպես նաեւ Իսրայելը։ Եվ նշված CFW ընկերությունը պատրաստել է կիբերանվտանգության ոլորտում մասնագետների, ովքեր որ պետքա իրականացնեին եւ պետական եւ մասնավոր ընկերություններում գուցե նաեւ եւ գիտեմ որոշակի պայմանավորվածություններ եղել են, որպեսզի այս պետական գերատեսչության հետ կապված կամ այս մասնավոր կազմակերպությանը իրանք մատուցեն իրենց կիբերանվտանգության ոլորտի ժամանակակից ծառայությունները, բայց ինչպես արդեն նշեցի, եղել են անիֆում ղեկավար կազմում եւ տնօրենների խորհրդում փոփոխություններ, ինչի արդյունքում այդ ծրագիրը կիսատա մնաց է եւ այդ մարդիկ, այսպես ասած, դադարել են իրականացնել այդ ծրագիրը։ Իսկ ինչ վերաբերվում է Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանի եւ մասնավորապես հոդվածում տեղ գտած կնոջ ընկերուհինը, այսպես ասած, այդ արտահայտությանը, չեմ կարծում մենք ապրում ենք բազմամիլիոնանոց քաղաքում կամ երկրում, որ այս կամ այն մարդը ինչ որ մեկի ընկերն է, ընկերուհին է, հարազատն է եւ բարեկամն է։ Շատ կարեւոր է այստեղ այն հանգամանքը, թե այդ գումարը ինչի համար է տրվել, այդ գումարը ինչի համար պետքա ծառայեր եւ ամենակարևորն է ինչի չի ծառայել պայմանական իր վերջնարդյունքին։ Իսկ ինչի չի ծառայել, արդեն իմ խոսքում նշեցի, սա երևի թե անիֆի մասով։ Իսկ ինչ վերաբերվում է Երևանի քաղաքապետարանում տեղի ունեցած ձերբակալություններում, ոչ միայն վերջի շրջանում, այլ նախկինում։ Ես ինքս էլ հայտարարել եմ, որ մենք այս կամ այն դրվագով, հիմնավոր կասկածով համագործակցում ենք մեր ուժային գործընկերների հետ։ Դուք երևի նաև ականատեսը եղած կլինեք, որ գործակարգավարական խորհրդակցությունների ժամանակ մենք որոշակի առումով առնվազն մի դեպքի հետ կապված հրապարակային ասել ենք, որ ստեղ խնդիր կա, այդ խնդրի վերաբերյալ որոշակի փաստաթղթեր ենք փոխանցել մեր գործընկերներին եւ այսպես ասած գործին որոշակի ընթացքա տվել, ճիշտն ասած, այս բանը չգիտեմ, գործը ինչ փուլում է, բայց ուզում եմ ասեմ, որ դա գաղտնի չի, մենք հրապարակային դրա մասին ասել ենք, խնդրում եմ չմոռանաք, որ Երևանի քաղաքապետարանը եւ իր ենթակա կառույցներով մենք գործ ունենք շուրջ 30,000 մարդու հետ, 30,000 աշխատակցի հետ։ Եվ 30,000 աշխատակցի մեջ, եթե լինում են դեպքեր օրինակի համար, որ գծված են խաղի կանոններից մարդիկ անցնում են, բնականաբար մենք այդ տեսակ գործընկերների հետ չենք ցանկանա մեր աշխատանքը շարունակել եւ ոչ միայն մեր ցանկություններից ելնելով եմ դա ասում, այլ ասում եմ օրենքի պահանջից, որտեղ եթե դու մի բանի մասին գիտես ու չես հայտնում, դա նշանակում է, որ առնվազն դու որոշակի հետաքրքրություն ունես չհայտնելու մեջ կամ այլ մի պատճառ, էլի։ Ինչ վերաբերվում է վերջի կոնկրետ վերջի ձերբակալություններին, Երևանի քաղաքապետարանը այդ մասով որոշակի մտահոգություններ ունի, որովհետև եթե օրինակի համար դուք ծանոթանաք տվյալ գործով ձերբակալված, կալանավորված կամ կալանքը մասնակի բավարարված մեր գործընկերների փաստաբանների հետ, ու իրանցից լսեք, թե այդ մարդիկ ինչի համար են օրինակի համար մեղադրվում ու ինչի են անազատության մեջ կամ այսպես ասած տնային կալանքի, դուք կհասկանաք, դուք ինքներդ եք կհասկանաք, որ ինչ-որ մի բան այնպես չի։ Դրա համար ես կարծում եմ, որ ձերբակալությունները Երևանի քաղաքապետարանում, որոնք որ այս կամ այն կերպ միանշանակ չեն ընդունվում, ոչ միայն մեր կողմից, եւ ինչպես նշեցի արդեն այս դեպքում փաստաբանների կողմից, մենք այդտեղ լուրջ խնդիրներ ենք տեսնում։
Ֆակտոր տեղեկատվական կենտրոն։ Արփի Հակոբյան, պարոն Կոստանյան, մինչև